Ես ուրեմն կշարունակեմ հայտնություն հովանու Քիթի Սերտոգության վերջին համարը 5-րդ գլխում 14-ը, որ այս ձևով կփակենք 30 ուրեմն 7-րդ այս արձանագրությունն է, 36-րդը բավական երկար արձանագրություն մներ, ես միտի փափակեի մեկ հատ ընթերցել 5-րդ համարին 11-րդ, 36-րդ արձանագրության մանրամասնությունները 11, 12, 13 բարձրապես մեր միտքին մեջը թարմացնելու համար եւ շատ արագ անցնել բացատրություններում վրա։ Դեսա նաեւ եւ լսեցի ցայնը բազմաթիվ հրեշտակներում, բացատրեցի ինչս էլ է հրեշտակ, դեսիլքե վերջավորության դեսագսը, որոնք կանգնած էին քահին Աստուծո թակավորության մասին խոսի, 4 կենդանիներում եւ երեցներում շուրջը եւ նախապատվությունը կենդանիներուն գերտա եւ մեր քիծա 4 կոդանին չէ, հստակ բացադրեցի, բարձաբես չեմ ուզեր գրտնել։ Անոնք տասնյակ հազարներով եւ միլիոններով էին, ազմաթիվը լալը ցույց կտա հարության, որ երկնքի թակավորության մեջ նաեւ շեշտված ներկայություն է, որոնք բարձր ցայնով գերքեին։ Այս անգամ Քրիստոսի կագնարգվի, մորթված քառնուկը արժանի է ստանալու երկնքի մեջ, ինչ պիտի ստանար այն քիրքը, որ ոչ ոք կրնար գնիկները հանել, հանալ, քիրքը դպակրված քրքի մասին չէր, այլ քիրքը Աստուծո խորհուրդն էր, խորհուրդ խորին, որում մեջ քիրելիք կար, քիդություն կար, եւ ամեն տեսակի ճշմարտությունները կային, եւ Քրիստոս սպասավ այդ ճամփան, այդ գամուրջը հանդիսացավ, ճանապարհը, եղավ թուրը, ուրեմն մորթված քառնուկը արժանի էր, երկնափնակ մարմինները գսեին, եւ ինչի՝ զորություն, հարստություն եւ իմաստություն, կարողություն, փառք, բադի եւ օգնություն ստանալու համար։ Ես լսեցի, որ երկնքի մեջ, երկրի վրա եւ երկրի ներքև եւ ձողու մեջ գտնվող բոլոր առածները գսեին, եւ բացադրեցի, որ ամբողջ դիեզերքի ամբողջությունն է, երկինք, երկիր եւ ընթերքը եւ ամբողջ ձողը։ Քահին վրա նստողին, ինչպես նաեւ քառնուկին, օրհնություն, բադի, փառք ու զորություն Հավիդյանս Հավիդենից, եւ այս անգամ առածները գսեին այս բացականչությունը, ուրեմն ասիգա ծեբովմա իրենց կողմեն արժանի պատիվ մներ, որ մորթված քառնուկը արժանի Աստծո շնորհքին, պատիվին զորության, եւ մենք միշտ մեր աղոթներում մեջ են վերջավորության գսենք։ Հիմա 14-րդ համարը եւ այս ձևով պիտի ագենք 5-րդ գլուխը։ 4 կենդանիները կպատասխանեին, ինչ որ լսեցինք, ինչ որ գարտացվեցավ եւ բացադրվեցավ, այս անգամ կենդանիները, նայեցեք հրեշտակներն ավելի նախապատվությունը կենդանիներուն գերտա, կպատասխանեին ամեն։ Ինչ կնշանակի ամեն։ Հաջախ զանազան լեզուներով, երբ որ աղոթները մտիկ կնենք, մինչև անգամ տարբեր գրոնի մեջ նաև լսածենք ամին բացադրությունը կամ ամեն, եկեղեցվո մեջ հաջախ կրտնված է, եւ յուրաքանչյուր այսպես աղոթքի վերջավորության գսենք ամեն, ինչ կնշանակի, երբ որ խաչ կհանենք, հանուն որ, եւ որդվո, եւ օգուին, սրբո, ամեն, ինչ կնշանակի, մտածենք, ամեն կնշանակի կրապարով եղիցի, այսինքն թող ըլլա, թող կատարվի, եւ բոլոր լեզուներում մեջ նույն իմաստ արդահայտություն, թողլ անորամար, երբ որ աղոտ կգվերջանա, բարի մաղթան կգվերջանա, վերջավորության ամին կամ ամեն, ամեն հալելույա կամ ալելույա, որ օրհնեցեք, հարապանեցեք զաստված, նույնպես նաև նախապատվությունը 4 գենթանիներեն առազները, որոնք պիտի հարապանեին երկնքե մինչև երգիր, ուրեմն 4 գենթանիները կպատասխանեն ամեն, այսինքն թող ալլա, ուրեմն այստեղ կխոսի հրեշտակներու եւ նաեւ մարդոց մասին է։ 4 կենդանիները կպատասխանեին ամեն, եւ երեցները ինգան անոր արչեւ եւ երկրպագություն արին։ Կտեսնեք,
4 կենտանիները եւ հետո նաեւ երեսները։ Այստեղ ամբողջ ուրեմն բացկերը երկնապնակ դասին բարեգարկությունն է, ապշտամունքն է, փարապանությունն է, եթե գուզեք, եւ նախապատվությունը ինչպես կսեի երեսներուն եւ կենտանիներուն դերտա, որոնք Աստուծո ծեւոմը օրդնություն գտային։ Եվ այդ օրդնությունը ուրեմն դերտար նաեւ այն հանգամանքին, որ բատվով պետք է միշտ պարապանված մնալ։ Իսկ անգեհետո նաև անպայման, որ այդ օրդնությունը նաև պիտի փոխանցեին հրեշտակները, նաև երեցներու կողքին, որովհետև երեցները, երբես եմ, երեցները նաև հրեշտակները են։ Եվ նաև ինչու չէ, երկրավորներս, մենք նաև նույն այդ փառքը պիտի տանք։ Ուրեմն մեկ խոսքով մյութական և հոգևոր զորքերուն, մարմիններուն փարապանությունն է, այլ խոսքով երկնային և երկրային նաև զորքերուն պատկերն է այս ամբողջը։ Ուրեմն մեկ ամբողջության քաղաքարախոսությունը գեզրագացվի այս ձևով, մեկ հոտ, ինչպես որ մենք եկեղեցի գսենք, քարաշեն այս կառույցը իմաստով չէ քարաշեն, այլ եկեղեցին համայնական այն թրվածքն է, այսինքն մեկ եկեղեցի Աստուծո ամբողջ դաշտի մեջ մեկ ամբողջություն, ուրեմն Քրիստոսի եւ Աստուծո միջև այն բոլոր մարմինները, որոնք փառքի դային։ Եվ նայեցեք քառնուկը, որ ըսվեցավ, մորթված քառնուկը արժանի է ստանալու այդ քիրքը, քառնուկը բահմա, նայեցեք Քրիստոս ինքն է, ինչ արավ, քանդեց, ինչը հին մտածելակերպը, միացուց նորը հինին, միավորեց և ամբողջը համախմբեց, ինչով այս բոլորը կատարվեցավ, արյունով կատարվեցավ։ Ուրեմն մորթված քառնուկ բացադրությունը, մորթվիլը այստեղը մենք պիտի հասկանանք իր ընթրիքը, որ վերջին ընթրիք կոչումով որակված է, պիտի հասկանանք խաչը, պիտի հասկանանք այսօրվան եկեղեցվո մեջը պատարակը, որ կմատուցվի նույն այդ խաչի խորհրդին, զոհողությունն է, զոհակործությունն է։ Ուրեմն այստեղ պատկամը գեզրագացել եմ գերթա թե երկնայիններում, թե նաև երկրավորներում։ Այս ձևով ավարտացրանք 5-րդ համարը և գանցնենք ուրեմն 6-րդ գլուխը, որ այս անգամ 7 գնիկներու մասին է արտահայտությունը։ Ես ընդհանուր նախ գնիկ փարի մասին ուզեմ բացատրություն մտալ, պատմության մեջ գնքել, գնքվիլ և անգեհետո նաև խոսիլ 7 գնիկներու մասին և ինչ են այդ մանրամասնությունները։ Հաջորդ իմ արձանագրությամբ, որ գլա 38-րդ նաև արձանագրությունը։